Հայաստանին պետք է ժողովրդավարություն, իհարկե պետք է։ Հայաստանին պետք են հարաբերություններ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, իհարկե պետք են, բայց Ադրբեջանում եւ Թուրքիայում ընդհանրապես ինչ հարաբերությունների մոդել են պատկերացնում Հայաստանի հետ։ Այս հարցին պատասխանելու համար առաջարկում եմ ձեզ, հարգելի ընկերներ, մտնել ադրբեջանական պետական Ազերտաջ լրատվական գործակալություն եւ որոնման բաժնում հավաքեք Երևան, եւ դուք կտեսնեք, որ ադրբեջանական պետական լրատվամիջոցը ավելի քան 400 նյութ է պատրաստել, որտեղ Երևանը անվանվում է Երևան։ Հիշում եք, չէ՞, որ Արարատը սահմանային դրոշմակնիկներից հանում էին, ասում են, բա պատկերացրեք մեր հարևանները, եթե իրենց անվանումները տային Հայաստանում արկա ինչ-որ օբյեկտներ, մեր դուրը կգար, թե ոչ։ Տեսնում եք, չէ՞, իրենք մեր մայրաքաղաքը անվանում են Երևան։ Սա պետական քաղաքականության դրսևորում է։ Հարգելի ընկերներ, բոլոր ազգերի պատմության մեջ էլ լինում են պարտություններ։ Խնդիրը այն է, թե դու դրանից հետո վերականգնվում ես, թե ոչ։ Տեսեք, Իրանում եղավ 12-օրյա պատերազմ։ Պատերազմից հետո ակտիվորեն զենք զինամթերք են գնում Չինաստանից եւ Ռուսաստանից չհաշված այն, որ հենց Իրանն էլ է ահռելի քանակով զենք զինամթերք արտադրում։ Իրանական շախեդները ռուսներին օգնում են Ուկրաինայում լուրջ ռազմավարական խնդիրներ լուծել։ Մենք ինչու իրենց օգնությանը չենք դիմում։ Ինչու ռուսների փորձը չենք տեղայնացնում նաև այստեղ ռազմական առումով փորձը։ Իսկ միգուցե այն պատճառով, որ նրանք, ովքեր Երևանը անվանում են Իրևան, դեմ են դրան։